Aytun'un araba rüzgarında. Aytun'un araba rüzgarında. Hep kan. Bayısı aldı. Yer aşkı iki çıkan bu. Daha da dağına aynı olmayan aynı bir yapı. Yer dere patçaz aynı olmayan aynı bir yapı. Yerden yok dere. Yerden yok dere. Peki arzana gelen kentede. Azerbaycan'a kan kovma. Sonra razmakan canı paro yükseldi. Bakki Çin uzun kadar yer. Sağ kosuna dönem var. İzdan yaşanan. Bur arna bazı. Nuyk arki sarasın işbisin yer. Apli lansin. Namaz sarasın. Zernake Muhammed. Dönem Azerbaycan'ın ne Çin borada arkelerdir. Çınır. Bakı dönemiz. İr patkerasyonları meç, nıman arki sırasyonları, ama böyle hiç sırasyonları, ha? Mi ankamayı tegavordum en Azerbaycan'ı kavardakı patalıkçı. İz dair mertiyonu sanatım ve bu haykatan kovma petke voçinç çıkanayı, vor nıman Zargasunları dekkum, hangarsaki içeri. Ve geri kalkın. Turzgan'ı azadın doğrusunları. Tülçeta, Hakarakov'un hasner bir nöpatakların, aynpes inşpes Tülçeta ve zafer yapsın. Burada devam edeceğim. Çe hasar aynı olmayan bir, aynı razmabarakan nöpatakların, orada öyle diyor. Yev ավելին անհրաժեշտ եւ համաչափ կամ գուցե եւ նա եւ անհամաչափ, հա, եւ ասիմետրիկ հակահարված դա հակառակորդին նման ֆոտոն ներկուսումներին։ Իսկ այդ ամենի գործիքը, այո, մեր արտաքին քաղաքականությունն է եւ մեր զինված ուժը։ Ես այսպես անցում եմ կատարում զինված ուժերում այս զինված ուժերի համալրման հետ կապված այս սովետական փոփոխությունների, որը ձեռնարկել է պաշտպանության նախարարությունը և որը ներկայացրել պաշտպանության նախարարը Ենսարիսյանը։ Այդ փոփոխությունները կարգվել են որպես կամ կնքվել են որպես արդեն այս վիճահարույց, բայց ես կարծում եմ այն ու ամենելի այստեղ որևէ վիճահարույց բան չկա։ Հայաստանը այդ իմաստով ունիկալ երկիր չէ, նման իրավիճակում, երբ կամ մշտական արտաքին վտանգ եւ տեսանելի հեռանկարում այդ վտանգները չի վերանում, առաջին արձանագրումը որ պետք է անենք, որ հայկական զինված ուժերը չեն կարող լինել միայն պրոֆեսիոնալ կամ պայմանագրային ուժեր։ Այսինքն, այս համընդհանուր զորակոչը պետք է պահպանվի։ Այնպես ինչպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր Հունաստան, այնպես ինչպես ՆԱՏՕ-ի անդամ չհանդիսացող, բայց իր բանակը վաղուց արդեն ՆԱՏՕ-ի ստանդարտներին ամբողջությամբ համապատասխանեցված Ֆինլանդը։ Դա Իսրայելի օրինակ ոչ չէ։ Դա լավ կյանքի չէ։ Իհարկե մենք կուզենայինք ունենալ նույն հարևանները կամ նույնպիսի հարևանները, ինչպես Լյուքսեմբուրգը, բայց հարևանների չեն։ Հետևաբար պետք է դրանից բխեն պրակտիկ հետևից։ Իսկ եթե կա համընդհանուր զորակոչով ձևավորվող զինված ուժեր, ապա այս տարկետումները միայն կոռուպցիոն ռիսկերը ստեղծում։ Բացի դրանից ապականում են երկրորդական համակարգը, բացի դրանից նաև գիտական ոլորտը լցնում են աղբով և վերում են նրան, որ գիտական ոլորտի վրա արված ծախսերը ուղղակի չեն արդարի դեսությունը։